Սուրբ Գրիգոր Լուսավորիչի մոտնի վիրաբիդոն այստար եւս Անտիլիացի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մարդաճարի մեջ նշվեցավ հոգևոր մեծ խանդավառությամբ։ Սուրբ Եվան Մաբադարակի նախկայեց Մեծիդան Գիլիգյոն օրին սուրբոզություն դերդերարամ առաջին գաթոյգոսը։ Օրվան Բադարակիչներ Տեհրանի այոց թեմի առաջնորդ Սեբու արքեպիսկոպոս Սարգսիսյան, որ իր կարոզին ընթացքին անդրադարձավ Գրիգոր Լուսավորիչի մեծության, բնորոշելով իր գենթանի նահատակ եւ խոստովանողը լալու իրողությունը իբրև արդյունք իր խոր հավատքին։ Առաջնորդ սրբազանը անդրադառնալով Մեծիդան Գիլիգյոգաթոյգոսյան, ասա որ այս սուրբ աթորը գշարունակեց զարայական իր արակելությունը հետևողությամբ արամ առաջին գաթոյգոսին։ Առաջնորդ Սարգսյան նաև ասավ, թե Մեծիդան Գիլիգյոգաթոյգոսյանը ցեղասպանութեն են ժողովրդի ժողովրդին հյուրաշեն դպրոցներն ու եկեղեցիները վերածեց քարաշեն կառույցներու եւ իր զավակներուն քիդակցության մեջ վար պահեց քրիստոնեական հավատն ու ամբողջական հայրենիքին վերադիրանալու անժամանցելի իրավունքը։ Իր կարոզի ավարտին Բադարակիչ սրբազանը գոչուղեց ժողովրդին վերանորոգ ու խանթով ապրելու իր քրիստոնեական հավատքը միշտ հավատարիմ լուսավորիչյան գդագին։ Բադարակեն անմիջապես Սիեթ նորի սուրբոզություն դեր արամ առաջին գաթոյգոսը Սուրբ Գրիգոր Լուսավորիչի աչեցերին շրջակայեցա մայրավանքի շրջապագի մեջ, ուր հավաքված էին հավատացյալ հոց բազմությունը, որ մոդենալով աչին ստացան անորոշությունը։ Ֆտապորիա վարդին գդարվեցավ 4-1 Սուրբ Գրիգոր Լուսավորիչի աչով եւ ապավե հապար հայրաբեդը Սուրբ Լուսավորիչի աչեցերին աղոթեց։